Աշխատատեղեր կան, ինչ միջոցներով են մարդիկ։ Ինչ աշխատատեղ, որ եղն իստեղ չի կա կանիքը։ Կաշխատիկ էլի։ Ան, ես այդտեղ են աշխատատեղ չունի։ Որ աշխատի, աշխատանք։ Հեչ բան չունիս, էլի։ Բիզնես ունի, ոչ ամառանոց ունի, ոչ Լոդեր ենք, ուրեմն լոդեր Հեչ բան չունի։ Լոդեր ենք։ Հա։ Դե, մի որ աշխատողը փարա ունի, լոդերն են ունի։ Հայաստան այնքան խնդիրներ ունի, որ շատ խնդիրներ կան, Օրինակ մի որ քանի ուշադրություն դարձնեն։ Արտաքին քաղաքականություն, թեկուզ ներսում հանրապետության ներքին հարցերը, ամեն ինչ, արդյունաբերություն, աշխատանք։ Ձեր կարծիքով Հայաստանի հաջորդ վարչապետը ինչպիսին պետք է լինի։ Արդար, մաքուր, ժողովրդական։ Ինչ խնդիրների վրա պետք է ուշադրություն դարձնի։ Աշխատատեղ բացել ժողովուրդը աշխատին։ Էլ ինչ բան կա։ Իսկ դուք արդեն որոշել եք ում օգտին եք քվեարկելու։ Ալդիկի մեջ է։ Հեչ մարդու էլ չեմ ասել։ Բայց մասնակցելու եք անպայման։ Անպայման, անպայման։ Դե մի ում կդրեմ, պիտի Աստված գիտե։ Դե ես։ Ես արժանավորի մտին դրեմ։ Բայց չեմ ասել, դա իմ գործս է։ Ես չեմ ասել ում մտին դրեմ։ Դեռ չեմ որոշել։ Իսկ ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը ձեր կարծիքով։ Ժողովրդի մասին մտածող, ամենաառաջինը հայրենիքի մասին մտածող։ Վայ, ասիս ջան, որ վարչապետն էլ եղնի, հեչ մի խնդրի մի ուշադրություն չի դարձնի երևի որ։ Օրինակ ինչ Իմ խնդիրների կարծիքով։ վրա կուզենաք, որ ուշադրություն դարձնեն։ Օրինակ կուզեմ, որ մարզերին ուշադրություն դարձնեն, գործի տեղ չկա, ասիս ջան։ Ժողովուրդ աշխատին։ Դուք մասնակցելու եք ընտրություններին։ Հա, բա, անպայման։ Ունեք նախընտրած թեկնածու։ Չէ, Դեռ չէ։ հələ չեմ մտածել։ Նախընտրած թեկնածու ունեք։ Իհարկե։ Եվ դա գաղտնիք է։ Ունեք նախընտրած թեկնածու։ Դե ունենք։ Գոնե ինչ եմ են ղեկավարը, որ նոր ինքը մի ենթարկում է, որ նոր հրահանգում են իրան, կատարում է, գոնե այդքան բանը չեն լինի։ Հիմի թե բանը Սամվել Կարապետյանը կեղնի, թե բանը կեղնի Ռոբերտ Քոչարյան, ընդդիմար մեկ է։ Մինակ Նիկոլը չեղնի։ Իսկ ինչպիսին էին Փաշինյանի կառավարման տարիները ձեր կարծիքով։ Ան, չեք Ինչ տեսնում։ տվեց, ինչ խլեց։ Ես Ղարաբաղ եմ ապրել 25 տարի։ Ինչ տեսանք։ Ոչ մի լավ բան չի եղել, ոչ մի բան, հեչ բան, վառելու բան են, գյուլելու բան են։ Գյուլելու բան են։ Հայաստանի հաջորդ վարչապետը ինչպիսին պետք է լինի։ Գայդին խել գլխուն տաղա, Ինչին ուշադրություն դարձնի։ ամեն ինչին։ Թոշակների, աշխատավարձների, աշխատատեղերի եւ նույնպես։ Իսկ մասնակցելու եք ընտրություններին։ Հա, բա ոնց։ Ունեք նախընտրած թեկնածու։ Չեմ կարող ասեմ էդի։ Լինի հայրենասեր, աղջիկ ջան, լինի մարդկային, ժողովրդի կարիքը հոգող, մեծատարով մարդ լինի, իշքան որ տեսանք, էլ չտեսնենք, դավաճան պետք չէ մեզի։ Դավաճանը պետք է վաղուց կախված լիներ։ Должен быть хорошим человеком, который должен понимать народ, всегда быть в связи с ними. Ժողովրդական։ Ժողովրդական առանց կաշառակեր։ Եղավ։ Մի հատ խելոք մաս լինի, կարա էլի հայ ազգը ոտի կայնեցնի ու վերջ, ինչ ասենք։ Փաշինյանը չի տես, չէ, տեսնում, ասում է, եթե ինձ չընտրեք, կռիվ ա լինելու։ Ինչի է ասում, ինչ կա դրա տակ թաքնված։ Նե ես ինչ չգիտեմ։ Դե ոնց է, ինչ է, ինչ չգիտեմ։ Որոշել եք ում օգտին եք դուք քվեարկել։ Ես Փաշինյան։ Դուք։ Փաշինյան։ Հա, դուք։ Խուլիգանին ես ընտրող եմ։ Ալիևի կատարողական ծառան է։ Ինձ վախեցնում է, որ ինչ որ պիտի բան է։ Մեն չեն դրել պատերազմ կեղնի։ Դիք չինեմ սեպտեմբերին պատերազմ կեղնի, եթե իրան ընտրենք։ Եթե չընտրենք պատերազմ։ Ես մտածում եմ, որ ինքը կատարում է Ալիևի հրամանը։ Փաշինյանը 1000 անգամ նա մուտիլով չգիտե։ Կներես, որ 5000 սերունդի կորուստ ունենք, 5000 երիտասարդ չկան։ Այդ զինվորի մար եւ հայրենիքը ծախած մարդու մար նա պիտի վաղուց վերացվի։ Այս երեքը պիտի ընտրվի, երեքը։ Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան, մեկ էլ Ծառուկյան։